Երևան արմավիր ավտոճանապարհն է մոտ 1 ամիս է տարբեր հատվածներում երթևեկությունը միակողմանի փակ է։ Ճանապարհային անվտանգության բարելավման աշխատանքներ են իրականացվում։ Այս հատվածում առավել հաճախ են վթարներ լինում։ Նախագծման փուլում սերտ աշխատել են ճանապարհային ոստիկանության հետ, հաշվի են առել պատահարների մասին վիճակագրությունը։ Ճանապարհային դեպարտամենտի պատասխանատուները վստահեցնում են, խնդրին հիմնավոր լուծում են տալու։ Եթե ընդհանուր ասֆալտապատման աշխատանք չի, նաև վերաբերվում է փոսերի նորոգմանը։ Ոչ միայն բարելավման աշխատանքներ են, այլ նաև ենթադրվում է ճանապարհային անվտանգության միջոցների ձեռնարկում։ Այս ճանապարհահատվածը մոտ 600 մետր է։ Աշխատանքները սկսվել են ապրիլի սկզբին, նախատեսում են ավարտել մայիսի կեսին։ Որակի ապահովման հարցում միջազգային ստանդարտներով են առաջնորդվել, սակայն հաշվի են առել նաև Հայաստանի կլիմայական պայմանները։ Օգտագործում են այնպիսի տեսակի բիտումներ, որոնք որ նավություն են տալիս պլյուս 40, մինուս 25 ջերմաստիճանային տատանումների դեպքում, որ ճանապարհային ծածկը աշխատի, կոնկրետ նման ձևով կատարված աշխատանքների դեպքում ոչ պակաս 10 տարի կյանքի տևողություն է ունենալու։ Շինարարությունն ավարտելուց հետո վարորդները կառաջնորդվեն երթևեկության նոր կանոններով։ Երևան արմավիր ավտոճանապարհին ենք։ Այստեղ նորոգումից հետո կարևոր փոփոխություններից մեկն այն է, որ 16-րդ կիլոմետրին գտնվող շրջադարձը դառնալու է միակողմանի, ինչը նախկինում երկու կողմից էր, եւ հիմնականում այդ պատճառով էլ լինում էին հաճախակի վթարները։ Ճանապարհային նշանների ու անվտանգության իրազեկման գովազդային վահանակների տեղադրում, գծանշում, ասֆալտապատում, կանգառների կառուցում։ Հայաստանի ճանապարհների հիմնանորոգման ու անվտանգ երթևեկության ապահովման նպատակով 2021-ին նախատեսված են զգալի ծախսեր։ Դրանք կատարվում են պետական միջոցներով, վարկային ու դրամաշնորային ծրագրերի ֆինանսավորմամբ։ Ճանապարհային դեպարտամենտում ըստ բաժինների բաշխված է 37 միլիարդ դրամ հիմնանորոգման համար պետ բյուջեով իրականացվող ծրագրերում, մոտավորապես 4.2 միլիարդ դրամ միջին նորոգման համար եւ վարկային եւ դրամաշնորային ծրագրերով մոտավորապես 16 միլիարդ դրամ։ Այս ընթացքում ճանապարհային անվտանգության բարելավման աշխատանքներ են իրականացվում նաեւ այլ վտանգավոր կետերում։ Երևան արմավիր ավտոճանապարհին 9 հատվածների նորոգում արդեն սկսվել է։ Շինարարության փուլը բաղկացած է 4 բաղադրիչներից, սա առաջին բաղադրիչն է, որտեղ նախատեսվում է իրականացնել 9 վթարավտանգ հատվածներում աշխատանքներ։ Առաջին բաղադրիչով նախատեսված է 3 չափաբաժիններում աշխատանքներ մոտավորապես 770 միլիոն դրամի։ Ճանապարհային դեպարտամենտից վարորդներին հորդորում են համբերատար լինել։ Հայաստանը ճանապարհաշինության գործում համարձակ քայլերով առաջ է շարժվում։